Ժողովուրդ, հիմա ջրի խնդիրն է մենակ։ Այ մի խնդրում ներկայացնեք, էլի։ Այս ամիսներ շարունակ ամբողջ օրը ցերեկվա ժամերին բացարձակ ամբողջ 24 ժամ բանթացում ունենում ենք միայն գիշերը մի 2 կամ 3 ժամ։ Խոսքը խմելու ջրի մասին է։ Խմելու ջրի մասին, իհարկե խմելու ջրի մասին։ Սկզբում 4 ժամ էր, քիչ-քիչ կրճատեցին, դարձրեցին մի ժամ, արդեն որ երեստորն է, այդ գիշերվա մի ժամն էլ, այսինքն օրը շարունակ մենք շուրջօրյա խմելու ջուր չունենք։ Բազմիցս զանգում ենք, օրը երևի մի 100 անգամ վիոլա ջուր, օպերատորը միակ բանը, որ ասում է, անում է, կարող հեռախոսահամարը ասեք, կփոխանցենք, կտեղեկացնենք, բայց դրանով մեր ծորակից ոչ մի կաթ ջուր չի գալի։ Նամակ են գրել Շենգավիթ համայնքի աշխատակազմին, ղեկավարին, վիոլա ջրի տնօրենին, հունիսի 4-ին նամակը գրել ենք, 19-ին պատասխանել է, որ ջրամատակարարման հարցը հիմնականում լուծված է, բայց ինչն է լուծված։ Բայց որ լուծված է, ասան խենք գրում։ Այ այսօր ամբողջ գիշեր մենք չգիտենք գիշերը քնելը ինչ բան է, սկսեցինք չղջիկի կարգավիճակով ապրել, տեսան որ երևի դրան շուտ հարմարվեցինք, հիմա էլ սկսել են ուխտի կարգավիճակով մեզ տիպել ապրել, որտեվ ոնց որ անապատ։ Երևի իրանք հիմա միգուցե իրանք էլ են այդպես, տիպում են ոչ ժողովուրդն էլ։ Հիմա վիոլա ջուրը մտածված մարդկանց պատկերացրեք, կարիչներն ու մորմերն են արդեն մեր հարևաններն ու բնակիչները։ Ինչքան բնակատներ կան, որ այսօրն եք ուտ, գիտեք որ նախնքիդա, շատ շատ են ուղղակի այսօր այսքանն են հավաքված։ Չէ, հավաքվելը չէ, որ ջուր չունի, քանի տուն։ 18 ընտանիք է, 18, 20, 25 տուն էլի։ Նույն ջրագծից են օգտվում, ինչով են մասը։ Մարդիկ շուրջյոյդա ջրամատակարարում ունեն, շուրջյոյդա, բայց այդ Խաչմերուկից այսկոմ շուրջյոյդա չունի։ Երևի տեսակ, վերևում առու կա, մայր առու են։ Չէ, չեմ։ Կողքից այս կողք, ոնց որ բնակչություն չի լինի։ Քաղամասը զուր կա, ջրի ջրագիծը։ Իս ջրա չա բան։ Մեր ջրագիծը գալիս է ջերիզմանների կողմից, իսկ մենք ապրում ենք ջրագիծի վերջնամասում, այսպես։ Ու ես վերջնամասում բնակվողները տարիներ շարունակ էս եղածն է, որ կա է անպայման նասոսով, այո, անպայման հոսանքով, ջուրը որ մեզ հասնում է ինչ որ չափով, միայն հոսանքով, եւ հոսանքի վարձը պիտի տանք, եւ ջրի վարձը պիտի տանք։ Էլ չեմ ասում, որ մտածում ենք այդ օգտագործված ջուրը, որ օգտագործեցինք, ասենք թե լվաս, թե տուալետ, այդ ուր պիտի գնա, կոյուղի չունենք, կոյուղի չկա, դա էլ մի ուրիշ հարց։ Իսկ վարչական շրջանի ղեկավարին ասել եք։ Ինչ են ասել։ Գարիկ Պապոյանին, դեպուտատին, ինքը եկել է ասել, զրուցել է մեր Շինգավիթի պատգամավորին։ Ուրեմն խնդրել ենք ջրի համար, խնդրել ենք կոյուղու համար, խնդրել ենք ասֆալտապատման համար, աղբահանման համար, ոչ մի բան, ոնց կա։ Իսկ ինչա պատասխանը։ Ինքը պատասխանեց, որ կարող ենք բոլորը դիմենք, առանձին-առանձին այդ միջնորդել ենք համապատասխան ծառայություններին, որպեսզի նրանք մեզ պատասխանեն, բայց ոչ մի լուր, ոչ մի բան։ Ահագի ժամանակա։ Ուզում եք մեր բաղնիկի դուրը բացեմ, տեսեք ինչքան դատար կամաններ կան, օրերով մենք ջուր չենք։ Սա ոնց էլ կոչվում, ժողովուրդ էս հատվածը։ Ներքին Չարբախտի նորակառույց թաղամասը։ Հինը 12 փողոց, 26 տուն, 28 տուն, 20 տուն, այսինքն 7 տուն, երրորդ փողոցի երկրորդ ժամանակը ձեր տունը ո՞րն է։ Այդ ջրագիծ։ Ինչա։ Ամեն տարի ընտրության ժամանակ գալիս են այդ ասֆալտը, որ կա, ասֆալտի վրա նորից ասֆալտ մեն, որ ղեկավարի մոտը ցեխոտ չլինի, բայց այս երիտասարդները ասում են, երեխեք բերեք, շատացնեք, ոչ շատացնեն։ Որտեղից վերացավ։ Այդ քարի մեջ է, ես էլ ոչ մի քերեք որ գալիս է խրմա երեխանից, մի հատ խաղալու տեղ չունեն, մի հատ բանալի ջա չունեն, ախ ինչ ասեմ, շատ բաներ կացել, բայց ախ ինչ ասեմ,
ունեն, պահանջներ շատ կա։ Քաղաքի մեջ են կա։ Ասում եք կանալի չեն ասում։ Այսինքն լցե։ Այդ որ դարանի բոթիվնա, որ կանալի ջան չեն կարողանում այդ աղբը հերացնեն։ Այսինքն աղբի կետեր չկա, ասա որ աղբը։ Բա աղբը ո՞նց են տանում։ Ժողովուրդը մեղք են, ուրիշ ոչ մի բան չի։ Ինչքան տարի, քանի տարի է այս թաղամասը գործում է։ 94-ից այս թաղամասը գործում է։ Հիմա արտաշտիկի պես գալիս, որ աս փողերը ուզում է։ Բոլորն են խփում։ Հիմա աս փողերը ասակի մասին չեն մտածում, փոյուղի մասին չեն մտածում, փողերը ասակա։ Հիմա օրինակ հենց այս տունը, այ այս բնակիչը 26-ն է, չէ՞ ձերը։ Հա, 4 փոքր երեխա հորը իմ փորուն, որ կանալիզացիա ունենան։ Եկան քաղաքապետարանից, թաղապետարանից, հալմաղալարեցին, որ ինչի պիտի փորեք, իրավունք չունեք, թույլտվություն չունեք։ Հետո հարևաններն եկան, օգնեցին, պատժ կարեցին, որ սրանց ուլ չտան։ Մի արեք, ասեցին, բա որ չանեն, որտեղ լողանան։ Այդ տուալետի այդ ջուրը որտե՞ղ պետք է գնա, բայց կեղտաջերերը։ Օգտագործում են, ուր լցնեն։ Այդ ո գյուղ չի ասեմ, մի քաշելն արժի 10 համար։ Ամեն ինչ է պրոբլեմայի, օրինական սարքի։ Ամեն ինչ է պրոբլեմով, ջուրը վերցնենք նասոսով ավելորդ ծախս, աղբը տանենք, խնդրենք մեկ-մեկի մեքենայով որ տանի, որտեղ աղբար կա, ավելորդ ծախս։ Այսինքն կարելի ասել, այս ձեր թաղամասը, որ կոչման նոր թաղամաս, կարելի ասել քարե դար։ Այո, քարե դար, ճիշտ է։ Ավելի հեռու։ Ավելի հեռու։ Այս քելբաջար, ես եղել եմ ավելի լավի ճակատ։ Քելբաջար այսինքն ստեղ է, ես եղել եմ։ Ես գնում եք ուրիշ տեղից ջուրը հավաքում։ Հա, խնդրում ենք ուրիշից։ Հա։ Բերում ենք։ Ջուրը հավաքում եք խմելու։ Ոչ ասֆալտ կա, ոչ նորմալ բան կա, չեք կարողանում նորմալ օգտվել ոչ մի բանից։ Թաղապետարան ինչ են ասում։ Դիմել ենք թաղապետն էլ այս օրեկուց կանենք։ Նախկինն էլ եք դիմել, ներկային էլ։ Նախկինը ոչինչ, այն վաղտեն նա տարոնը աղբամանները դրում էր, թափում ենք։ Հիմա այդ աղբամանները տարել են։ Այս ներկասը ասում եք կլնի, ասենք աղբի փող, որ ինչքան չեն եկել, տվել ենք մեկ ուրիշին տարի թափել են, սա մի լսուս։ Վայ հա, սուս մի ոպե։ Այսօր եկան։ Որտեղից եկան։ Կարսը։ Հա, սանիտեկ, հա։ Մեր փողը։ Հա։ Փողերը հավաքես ու մարդը գնա։ Բայց ի՞նչ փող գումար։ Աղբի, բայց չկա, հա, բայց ուրա, ճիշտ ասում, աղբամանները չկա։ Չկա, բայց իրանք ասում են, ես պետությանն ա, ուրդ է։ Քուբենիս կդրում տալիս ես։ Դիք մեր պետական հողն է։ Ուտե թափեք, դիք մեր հողն է։ Հեր հողի վրա։ Սամել շատ առաջ մի դինա։ Սեր։ Ատենց։ Ոչ մի նորմալ բան չկա, այսպես ենց հասում փոշը, ասենց էլ ապրում ենք մեզ իրաց խաղաց։ Հիմա կաչի կոչվում վիոլա ջրից մարդու առողջությանը դիտավորա վնաս հասցնել է։ Ինչքան կարա ժողովուրդը ձգի օրեր շարունակ քամի բարձանար։ Փոշի մեզ ներքին չկատարվում էս փողոցունը։ Չգիտենք այս շոկին ջարդեր հանել։ Այս շոկին պատուհանենք բացում։ Հոշին հողը տունա լցվում։ Չենք բացում, այս շոկին խեղտվում ենք։ Ոչ ոքի չի երեխեքը չեն կար միած սամակատ քշեն, միած էտանին քշեն։ Շուտ 30-40 հազար հեղափոխությունից հետո մեր համար մի քիչ լավ կլինի։ Ոչ մի անցյալ անգամ բնակիչի չկրելու թե շոքին ճանապարհին դույլերը ձեռքը պատածել են, հենց փողոցում ստափողություն կանչեցին ու հենց փողոցում ոսկով թավշա հեղափոխությունից հետո ոչ մի բան չեղա։ Իրա թավիշով ոչինչ չարեց։ Երևի ոչ ոք չի պատկերացնում։ Անցած օրը երեխաները խաղում էին սեյֆ կարիճը։ Նա երեխաներն էին նկատել։ Լավը մեկին մի բան չեր եղել։ Այսպես կարիճներ են բռնում, այսպես։ Էլ արդեն չգիտեն։ Էդի ռակա կարիճ չի։ Կարիճ։ Էդ չափը որցուս էս տալիս։ Հաստատ է չափն է։ Բայց մեր ամեն դեպքում մեր Բայց շիբինը բանը ով ալացե ժողովուրդ։ Բանը կա։
Բնակիչներն չէ։ Հեն, ջուր չկա, չէ՞ որ լողանաս, չոփչոփանես։ Հեն, Թայսոն։ Ջուր չկա, չէ՞ որ չոփչոփանես։ Չէ, այ մեր ներնեմ ջանի։ Ինչա։ Ջուր չկա։ Ինչ չկա։ Ինչ չկա։ Ջուր չկա։ Ջուր չկա, որին ճանես։ Ջուրը լին որին ճանես։ Չոփ չոփիկ։ Ուրապես մեկ էլ էս միոլա ջուրը ոչ մի տիպի ասենց ասարկում էլ չի ավում, քանի անգամ վթար ենք ունեցել։ Բայց ջուրը որտե՞ղ է, որ վթար է եղել։ Բնակիչներով ենք վերել, մեր լղերով։ Բնակիչներով վերել ենք, բայց ասենք փողը հավաքելուց գալիս պարտադրում են իրաց։ Բայց պայմանագրեր ունեցել եք վիոլա ջրի հետ։ Ուր է այդ պայմանագրերը, ուր է։ Հիմա կարա՞ք բերեք մեր երկու հատ նկարեմ։ Քանի անգամ ջուրը տրակել է, դիմել ենք, ասում են մեր քարտեզի մեջ ինքը։ Բայց մի հատ փող հավաքելուց քարտեզի մեջ կանք մենք։ Չկա, չես կարա ջուր խմես, ազիս, չկա։ Ալներ ես էլ կխմեի։ Եվ որ դիմում ենք, ասում են վիոլա ջուրը ձեզ չի տրամադրել է ծրագիրը, դրամատիստականը։ Թող հիմա ինքն մեր ծրագիրը տա, թող ինքն մեր ծրագիրը տա, թող ինքն մեր ծրագիրը տա, թող ինքն մեր ծրագիրը տա, որ դուք ամեն մեկը ձեր համար քաշել եք դրա համար, քանի որ ջրի հոսքը չճանաչեք, թող հիմա իրանք տան։ Բայց ի՞նչ անենք, լավ, որ եկել ենք այդտեղ ապրել ենք, ի՞նչ անենք, հողերը բաժանեցինք ամեն ինչ։ Ժորդ, բնակչության թիվը ինչքան կլինես թաղամասում մոտավորապես։ Քանի՞։ Շատ է, շատ։ 3000։ 3000, չէ՞։ Այս 1000 թաղամաս շատ է, 3000։ 3000-ը 4000 էլի։ 3-4, 4000։ Քանի՞, ասենք 10-ը շատանում էլ ան, այս չի փողոցը հարմար է։ Ամեն փողոցը էլի մի 50-40։ Ջրի խնդիրը ո՞ն ասեցիք։ Մենակ ջուրը գոյուղին։ Գազը դա։ Մի հատ հոր քաշելը 15000 դրամա։ Մի անգամ օրի մտքի դար։ Քանի անգամ եք տալիս։ Բայց որի սարքերի։ Մեկ երկու հատ հոր ենք ասում։ Այդ հորը որ միջի պատրաստում ես, այդ ինչ ավելի։ Միջի սարքերին 50 դոլար։ Դա էլ իր հերթի 1000 դոլար։ Ջուրը որ պետք է վերես, այդ էլ նազոսով, այդ էլ ավելի տա։ Էլ չեմ։ Եկա, եկա, եկա։ Հենց այդ տղան աթաղավիճ այլ, նա։ Ժողոր ջան, ձեր վարչական շրջանի ղեկավարը խնդրում եմ պրոբլեմները, բայց իրար չխանգարեք, ներկայացրեք խելքի տան գոնե ջրի ու աղբանության հարցը լուծվի։ Թե չէ դրեկապած դարձա, թե այժմ փողոցում դրագից ապրում եմ։ Ես առաջարկում եմ պարոն Սարգսյան։ Բայց մենք ասում ենք ամիսների պաշտ։ Ժողովուրդ ջան, եթե այս ձևաչափով ալնելով խոսայցն, ես առաջարկեմ ավելի լավ տարբերակ։ Գրա որ գրեք, պատասխանեք։ Բայց մենք չենք եկել։ Չէ, թույլ տվեք հիմա ասեմ։ Մենք եկել ենք սեղու խնդիր ուսումնասիրելու։ Այդ խնդիրը որ ես եմ ստեղծել, խնդիրը եկել է տարիներ շարունակ։ Մենք էլ եկել ենք, որ այդ խնդիրների լուծում տանք։ Մենք շնորհակալ ենք։ Ահա։ Եկեք այդ բաներով, խնդրում եմ, ես շատ իրար նկատմամբ, հա։ Հարգալից վերաբերմամբ։ Մենք եկել ենք ամենայն հարգանքով, ցանկացած խնդիր լսելու են։ Հա, բոմոս, բո մենք եկել ենք լսելու։ Մենք եկել ենք լսելու։ Հիմա որ ասենք, էսի վատ այնի վատ է, մենք ընդունելու ենք, որ վատ է։ Մենք չենք ասելու, չէ, լավ է։ Հանգանք հարցել ինչի մասին է, ասենք ինչ պետք է շոշափի։ Չէ, չէ, որ ասենք, չէ, բայց նույն բանն եք ասում, բան, այդ դեր ասած։ Հիմա մենք ասենք, ուրախ ենք ծամոթության համար։ Ահա, դարձած։ Ահա, երևի նկապեցի։ Ես առաջ անգամ չեմ որ ես թաղում եմ։ Մենք առաջին անգամ հիմա մենք մեր ջրի խնդիրը ներկայացնում ենք։ Նկապեցի գալուց, որ վերևի արդի մոտից այս կողմ այս վիճակն է։ Այ հարկե։ Այդ հա։ Ես գոյուղի հետ կապված խնդիր կա։ Քանի գոյուղին չկա, մենք նաև այս թեմայով մենք դիմումներ ենք ստացել։ Լիքը լիքը ստացել։ Չէ։
ես ասում եմ, այստեղ նաև բարեկամներ ունեմ, ովքեր ապրում են, մենք ես խնդրին լավ ծանոթ ենք, դա գոյուղու խնդիր, երբ որ, ես ասեմ, դեկ է, տեսեք ասեմ, հիմա բնակիչներն ասում են, մենք ուզում ենք ասֆալտապատ, մենք էլ ասում են ժողովուրդ ջան, եկեք սպասենք մի փոքր, գոյուղին անենք, գոյուղագիծ անենք, հետո նոր, 20 տարի ասել են գոյուղի չեն տերում, 20 տարի ասել, 20 տարի ասել, այդ խնդիրները մենք սա իմանում ենք, որ եղել է, մենք ասում ենք չէ 20 տարի ա չի եղել, եղել է, 20-25 էլ է եղել, հիմա ասում ենք ես ասվալտը, տրամաբանության շրջանակում բաներ եմ, ասում խնդրում եմ, նսենք, որպեսի իրակ չիրտ ենք անենք, ասվալտապատումը, որ եթե անգամ իրականացնենք, դա ձեր փողերի վատնումն է, այդ փողերը Երևան համայնքի փողերը, բյուջեն, հավաքագրվում է, մեր բոլորիս, հիմա լսեք մենք թույլ տվեք, հիմա ասենք, եսի ավարտեմ, ասենք աղբին, թույլ տվեք, եսի ավարտենք, ասենք աղբին, հիմա ասեմ, ասեմ, մերի, կոյով է կաղված խնդիրն եմ ասում, ժողովուրդ ջան, հիմա, նա ճիշտ եք ասում, շատ թանկ հաճույք է, հիմա ասեմ, Երևան համայնքի դուք չէ, վստահաբար, մենակ Երևան համայնքով, սա իրականացնել հնարավոր չէ, սա պետք է նաև աջակցություն լինի կառավարության կողմից եւ այլն եւ այլն, ես որ եկել եմ, առաջնահերթությամբ այս ամեն ինչը գույքագրել ենք, բոլոր խնդիրները, համայնքի խնդիրներից, գրական խնդիրներից մեկը նաև սա, երևի թե 10 օր առաջ, փող քաղաքապետ Հրաչյա Սարգսյանի հետ այցելել ենք այստեղ եւ ասել ենք, նաեւ ցույց ենք տվել, այո, տեսեք, տիկին ջան, որ մենք չենք գալի դուրս ծեծում, մենք չենք գալի նկարվում, ասում, տեսեք, մենք բանում ենք, չարբախում ենք, դա դեռ չի նշանակում, որ մենք չենք եկել, թույլ կտայք, ես հենց հիմա ասեմ, նաեւ այգու հետ կապված, որը մի մասը Արտուր Աբրահամի է տվել, մյուս մասը հրաձելու ինչ ունեք, թողեք խոսեք, լսեք, եկեք ձեզ ենք եկել լսելու, իհարկե, խոսեք, լսում ենք, գոյուղի քաշելու հետ կապված խնդիրը, ասֆալտապատման խնդիրը, որ եթե մենք ասֆալտապատենք, նորից եմ ասում, եթե գումարի վատնումը դուրս գալի, որովհետեւ մենք պետք է ասֆալտը քանդենք, նորից գոյուղի անցկացնենք, պետք է հերթականություն ունենա մեր առած աշխատանքը, որպեսզի վաղը մեսօր մենք մեր առածից շամաչենք, եթե մենք այսօր կարող ենք հասնել X գործողություն անել, մենք մտածում ենք պետք է ֆունդամենտալ գործողություն անենք, ավելի լավ ժողովուրդ էս ասֆալտը չտեն, առաջներ գոյուղին տենա, հետո նոր ոչինչ, մեզանից հետո քաղաքապետ, թաղապետ կգան, իհարկե կշարունակեն դա, դա հասկացա, մենք չենք եկել կներեք, այն գործողությունը, տեսեք, արտաքին գործողություն ենք անում, պատը ներկում ենք, տեսակ ինչ սիրուն է, ու գնացին, մենք եկել ենք ֆունդամենտալ գործողություն անելու, այսինքն հիմքը որ ամուր է լինում, զարգանում է համայնքը, այսքան ժամանակ չեմ ուզում փնովեմ հին քաղաքային իշխանություններին, բայց ես չեմ տեսել ֆունդամենտալը, եթե լիներ ֆունդամենտալը, մենք առաջնահերթ կտեսնեինք, որ այդտեղ խնդիր կա ու լուծվել է, մենք այսօրվա դրությամբ նոր խալբեր, ներքին չարբախ, աերացիա, այս տարածներում ենք փորձում աշխատանքներ իրականացնել, ինչի համար, որովհետև այդ ծայրամասերում ոչինչ չի արվել, մենք էլ ենք ընդունում, որ համաչափ չի զարգացել, հիմա մենք էլ ասենք, դա հասկացանք գոյուղին ու ասֆալտը գումարի հետ է կապված, իսկ մեզ կարող եք խմելու ջրով ապահովել, դա էլ գումարի հետ է կապված, ինչ է նշանակում օրեր շարունակ գիշեր ցերեք, այս ամառվա շոգին մենք ապրենք առանց ջրի, պատկերացրեք մեզ դա, իրանց խնդրանքը միայն հրատապ, իրանց խնդրանքը հրատապ, ջրի եւ աղբի, մի րոպե, հարց ուրիշ տեղից է կարող, լավ թողասի, ցավդ կանեմ, ուրեմն 20 տարի առաջ կոնկրետ մենք 3 օր կազմակերպել ենք, ջուր ջրին ենք միացել, մագիստրալ ենք դերել 25 հոգով, մի րոպե խնդրում եմ, էլ մի րոպե ամեջա, 25 հոգով վերել ենք, այդ մագիստրալի վրա նստել է 150 ընտանիք մոտավորապես, այ սենցով այն ժամանակ ամայի էր, հետո այս տարի գարուն բերեցին այդ մագիստրալը հողին, հողի տակ սելուդից խողովակներով անցկացրին, 3 դուն գցեցին, ճշումը լրիվ մերցրին, պլյուս դրան դվայնու քանակությամբ ժողովուրդ նստավ դրա վրա արդեն, այդ 150-ը եղավ 300 տնտեսություն, ու այսօրվա դրության, որ ասում ենք լուր չկա, այն եկածա ժամանակն էլ
Երևի ազիվ կատկատ գալիս է։ Մենք նասոսով քներես ցավը տանը մեր վայրը։ Ուրեմն մենք նասոսով մի կերպ խմելու ջուր ենք վերցնում հենց հիմա ոչ ոքի տուն։ Առանց նասոսի ջուր չի գալիս։ Բայց դրա 3 դույմով, 3 դույմ տրուբայով։ 300 տնտեսություն ու ճշում էլ չկա։ Երբ զանգում ենք ասում են վթար չկա։ Ցավը տանեմ, գիտեմ վթար չկա։ Դու ճշում չես գալիս, վթարի միջին ա պետք, եթե գիտեմ որ վթար չկա։ Մերնեք քեզ։ Առաջ երկրորդ հարցը։ Այս ժամանակ տեսեք, հիմա ասեմ, դիմումների պատասխանները, այս դիմումները, որոնք որ գրվել են 2018 թվականին, 2014 թվականին, բազմաթիվ բնակիչներ դիմել են, ընդունում են։ Այս պատասխանները, հա, արդեն կառավարման օրը չի։ Չէ, ես ուզում ասեմ, ես բոլորն այս մենք այս գրությունները կհանենք, տարածք այդ կախածները։ Գորագրությունները մամա, կենքոր, սպասպասի։ Ես տեսա, որ բավականին։ Ոն գերոշ մոտը, ես կասեմ, այն գալ ճանաչում ես Աշոտ, Միրոպելի, անընդհատ հետ են կետում էս հարցի լուծում։ Այս մարդիկ ասում են, մենք խնդրում ենք հրատապ լուծել ջրի խնդիրը եւ աղբահանության։ Գազը քանի, գազի վախտը չի։ Ժողովուրդ ջան, գազի վախտը չի քանի։ Հիմա սկսենք նրան։ Ջրի ու աղբի խնդիր։ Աղբը չէ։ Հեսա կգնամ։ Հիշերը բակում վերում, բակում ես իրականը։ Առաջնայր ջուր եւ աղբահանություն։ Ջուր զիբի։ Ասում են նախկին քաղաքապետի օրոք աղբի արկղեր ա եղել։ Հիմա չկա։ Տարուն Մարկարյանի օրոք ասում այստեղ աղբի արկղեր ա եղել, հիմա չկա։ Գարգո ջան, մի վարկան կներես, մի հատ բան ասեմ, ժողովուրդ ջան։ Ժողովուրդ ջան, մի հատ բան ա հետ արկղեր։ Մեքենան 3 չառաջ օրը։ 3 ասֆալտի ծեսան չի եկել։ 3 մեքենա եկելա թե չէ։ 3 միոթի ասում եք, միոթի ասում եք։ 3 ամիս է ես փողոցում մեքենա չի եկել։ Կլինի ես ասեմ։ Ո՞վ փողոցում եք մնում։ Վերևի ես հեսա մեքենա։ Ասֆալտի ծեսքով չի գալիս։ Քաղաքից գալուց իրան տես, ասենք մեր փողոց, ասենք էս ապտտվում են գա։ Ես հասա, տուն ինքը քշեցի։ Ասֆալտի ծեսքով չեն գալիս։ Ասֆալտի ծեսքով չեն գալիս։ Լավ, երկու վարկյան որ լսեք, ասեմ։ Մի վարկյան լսեք։ Հարցը մարդուս էս ասիբիլի մեքենան թաղ եկել, ասեմ եկել, բայց ես փողոց չեմ։ Չէ, հիմա ասեմ, ժողովուրդ ջան։ Ժողովուրդ ջան, թույլ տվեք ասեմ։ Աղբահանությունը Երևան համայնքում իրականացնում է սանիտեկ ընկերությունը։ Երեկվա եկած մեքենաները երկու մեքենա եկած, պատկասխան չէ, քանի օր է ավտոյա։ Չէ, դուք ասեք մի հատ ա եկել, ես ասում եմ երկու հատ ա եկել, մի հատը դուք եք տեսել, մյուսն էլ այնպես տեղում եք տեսել։ Ուզում ես ասել, մի երկու հոտ ներքև իջնենք, նայ զիբիլը տանում ընդեն թափ, մտա ավտոն չի գալի։ Չէ, իջնենք ներքև, ես ասում եմ, իզ մի ասեք որ դե մարդ երկում ասում հա կա, ավտո հավատքան, ովքե որ տեսել են որ եկել, բարով ջրի հարցը լուծի, մենք ենք ուղարկել սանիտեկ ընկերության հետ, կապ չունի, կարող եք զանգել սանիտեկ ընկերության, ասեք դուք երեք մեքենա ուղարկել եք։ Ժողովուրդ ջան, այդ որ խնդիր կա, մենք գիտենք, ճիշտ եք ասում, բայց ճիշտ եք ասում, այնի ջան, ո՞նց է մազուկ ասում, չեն ես հիմա, բայց լավ էլի ես ինքս վերևի փողոցում ասեմ, արի մեր փողոցում չի գալիս, մենք ամեն ինչի ձուկ չի գալիս, ախպեր փողոցը գալիս,
Եթե ժամանակի պատի մելորացիաներին որ բաժանեի բարոս Շամշուկ, բայց այսօրվա դրությամբ սենցա, սարուցորա, չես կարում աշնան դուրս գալ։ Բա արդյոք տանում եք նոր ճիշտ չեք տանում որ մարդը ճիշտ պատասխանի ժողովուրդ։ Մեքենան գալիս է։ Ոչ ժամանակի Դրանք ունեն օբյեկտի և սուբյեկտի պատճաններ, ոչ միայն գիսած մռալու, այլ նաև աղբի բավականաչափ մեծ քանակության կուտակումից հետո արդեն իսկ ստանաբեռնված անում և արդեն տեղ չի լինում։ Ժողովուրդ ջան, երբևիցե միտում չի լինում, որ այստեղը չհասնի։ Եթե միտում լիներ չգալու, երբևիցե մենք չենք մտածի գնանք զիլ վարձենք, ընդունում եմ, այդ ճիշտ եք ասում, մենք հաշվարկել ենք, որ սահմանիտիկի վրա մեր հույսը չենք դրել, այսօր մենք մեր գումարներով այդ աշխատանք իրականացնում ենք, շատ ժամանակ նոր հիմնարկի տնօրենը անձամբ ինքնա ձեռքով վերցնում է տախտը թափում, մենք ենք կանգնում է տախտը հավաքում, ինչպես գոնե որ գալիս են փողոց հանգիստ քննարկենք, ավելի արդյունավետ կլինի։ Իսկ եթե ձեր վարձած երկու զիլը երկու օրը մեկ գա, ոչ թե 15 օրը մեկ։ Եթե ձեր վարձած զիլերը երկու օրը մեկ գա, ոչ թե 15 օրը մեկ։ Ժողովուրդ ջան, պայմանավորվում ենք այսպես։ Վաղը, Սավետ ջան, մեկ գուտվեք ավարտեմ, վաղը նորից մեքենա կգա, նորից այդ զիլերից մենք կվացենք, կգա ու հեռախոսը համարը, խնդրեմ, պարոն Սարգսյանը վերջում թողնի, կզանգարեք պարոն Սարգսյանին, կասեք, այս ժամից այս ժամը կպայմանավորվեք, երբա գալու, կամ ժամֆիքսեք, այդ ժամին ապրեք գա։ Իսկ ինչքան վաղտ այդ մեքենան գործում է։ Միչև։ Ինչքան ժամանակ այդ մեքենան գործում է։ Գործում է։ Հա։ Հանրապետական վարձը։ Այս մեկ էլ նոր բան արա։ Ասեն 3-4 ժամսվա պատմություն է։ Միչև է, միչև է։ Միչև է։ Այդ մեքենաները ինչ մտել են ըստեղ, երկու անգամ են մտել այդ մոտ։ Չէ, միչև է, հարց են տալիս։ Ասել են մտեք, մտնում են, ասել են մի մտեք, չենք մտնում, այդ է պատասխանը։ Ես հիմա ունը, ասել հետ կնայք ինչ որ մեկ ասնա թաղապետը։ Ասել է հա թաղապետարանից, դե հիմա եթե թաղապետարանից, Իվարյան, թաղապետարանից ասել են մտնեք, չենք մտնում։ Կա շարքել են։ Երբ է եկել, վերջին հատը։ Թաղում են որպես է, հե։ Ժողովուրդ ջան, նախ պետք է մենք գիտակցենք հետևյալը։ Եկեք ֆիքսենք մի բան, որ սանիտեկը թաղապետանը չի։ Ես թաղապետանը չի ասում, դու ստեղ մտի, դու ընդեղ մտի, թաղապետանը, հեք ույք ասում, դու տրեք մեխանիզմ ասեմ, կարտում են դա ձեզերկը հետարքի, թե ինչ ճանապարովա, թե ջումարները նաև պահվում իրանցից, ամեն առավոտ, այսքան այդ ջումարները, որոնք որ քաղաքացիները տալիս են ու աղբը վատ է տանում սահայտեկը, իր գումարը մենք չենք տանում սահայտեկին տալի, ասում ենք ապրես, որ վատ ես տարել, մենք այդ գումարից պահումներ ենք անում, որտեվ ինքը իր աշխատանքի մեջ թերացել է։ Հան, չեք վճարում։ Չի, չեք վճարում։ Վճարել են։ Դուք չեք վճարում, ձեր հարևանն է վճարում, բայց ամենայնպես չվճարելը դա հարցի լուծում չէ։ Շատ ներողություն, մի րոպե, ժողովուրդ, մի րոպե։ Շատ ներողություն։ Ամեն առավոտ մենք մեր աշխատակիցները գույքագրում են բոլոր խնդիրները։ Գույքագրում են, նկարում են եւ ուղարկում ենք ՍԱՆՏԵԿ ընկերություն։ Ուղարկում ենք Երևանի քաղաքապետարանի, Երևան քաղաքապետարանի կոմունալ վարչություն։ Եվ կոմունալ վարչությունը ժամանակացույց է տալիս, թե ժամանակացույցում դու պետք է մաքրես, որ չի անում, ձախողում է տալի աշխատանքի, այսինքն ՍԱՆՏԵԿ-ը ձախողել է այս աշխատանքը, որի դիմաց մենք պարտավոր ենք տուգանել։ Մեր գործառույթը ի՞նչն է, ժողովուրդ ջան, իմ գործառույթը տուգանելն է, այսինքն սահմանված կարգով, օրենքով սահմանված կարգով մի շարք գործողություններ, որոնք որ մենք ամեն օր իրականացնում ենք։ Մենք ոչ մի օր չենք թերանում։ Ասենք հիմա ոչ չեմ վճարում, սպանում եք, չէ՞։ Այո, դա պարտադիր վճարում է։ Չեմ վճարում։ Եթե ահը չի, ասեմ, ասեմ, ֆուտը,
բացատրեն, նրան բացատրեն ցնցա։ Ժողովուրդ ջան, այդ աղբը, ասեմ, աղբը որ ուշա ինքը տանում, ինքը դրա համար դուգանվում է, եւ ձեր տված գում է գեներալսո։ Հետագա, չի, ոչ նայ չի կորում, նայ քաղաքապետան, տեսեք, քաղաքապետանը։ Իրանք են որտեղ ասեմ, էլի, հիմա որ դուք ասեք, ես եկել եմ որպեսի նայ ինչը միջապես բացատրեմ, չէ՞, նայ ինչում նա խնդիրը։ Ժողովուրդ ջան, ճրից խոսանք։ Եթե չի թափում աղբամանի մեջ, ուրեմն ոչ սահմանված վայրում է համաձայն։ Չէ, մեր հիմա ո՞ն է թափում։ Լավ, մի ոպե, մի ոպե։ Չկա, այս բան հիմա ասեմ քիտիկին ջան, ցույց տվեք, ես վստահորեն ասեմ, չկա, որովհետեւ որտե՞ղ թափենք աղբը, եթե թափելու համար, աղբավայր տանելու համար պետք է ունենան լիցենզիա, լիցենզիա ունեցող կազմակերպություններ։ Հիմա եկեք ցեզ պայմանավորվեցին, բաղ գալիս է, մեր մարդը ոչ մի արդ չի կարա լույսի, մեռնեմ ջան։ Այդ մարդը որ պետք է կան ես, մենք հարց ուծող չենք։ Չէ, գոնե ժամանակով ենք հարցի լուծումը տան։ Այդ ջուր, մի արդ։ Այս մարդկանց խնդիրը ջուրն է, ջուրն։ Գերած խնդիրն է, ջուրը ուղղակի գազնել է։ Հետո ասենք ջրի մեկ է ջուրը։ Ջուրը ունես դրա առաջին ջուրը, որ շատ ուտել չկա, ասած ջրի մեր։ Որ ջրի խնդիր չնա, չեն ավարտել։ Ինչո՞ւ պետք է ջան, երկու հոգի ահպի ցա խոսում, բայց ահպը թափում է։ Դե ինչ անենք, ուրիշ տեղ չունենք։ Պարոն Թաղապետ, ջրի հարցը հիմնական։ Այո, ես ուտում եմ, շատ լավ է, բայց դեռ մեզ մետարքիրա, եթե սկսում ես։ Մեզ ռեալ մի բան ասեք, ջրի խմելու ջրի համար։ Հա, նա թուրտվեք աղբից եմ խոսում։ Աղբը ասեցի վաղը, դեռ կտան։ Էլի ֆրացին աղբը։ Հիմա իմ կանալիզացիայի փոսը լցվում է։ Հա։ Արդեն հասելա բերան, երբ կանքով քաշել։ 15000 եմ։ Հələ մի բան կա, խնդրում եմ, բոլորը ցուսեն։ Հիմա ես մյուս կանալիզացիայի փոսը փորել եմ շոշի մեջտեղ, որտեղ ուրիշտեղ չկա։ Գալու ես ինչ թողես։ 100%։ Գալու ես, չէ՞։ Ինչ եմ անելու ես։ Այդ հարցի պատասխանը դու սաղս ու։ Զուգարան չեն գիտի։ Այո, ոնց որ մերը կնի ես դա։ Դու ախպեր։ Տրվենք։ Քոխոր, ստեղ քանի որ գոյուղի չկա, դիշամբոն էլ կարոցի, չէ՞։ Այսինքն փոս։ Հա, փոս։ Փոս, այո։ Փոսը ծեր սեփականա վակումտի կարոցես։ Բայց որ փոս կարոցես մատը։ Մատը բրծա, ախպեր, իրեք անգամ սարքել ենք, չկա էլ։ Այդտեղ։ Բլծվումա չի լինում ես քաշը։ 400 քիլո։ Լավ, ժողովուրդ ջան, եկեք, եկեք։ Ջրի, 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 ջրի։ Այդ երկու հարցը կարևորը, մենք եթե ամենաճիշտը հիմա մեկը որ մենք ասում ենք, ժողովուրդ ջան, եկեք ջրից մի հատ հասկանան։ Արգելես, եկեք ջրից մի հատ հասկանան։ Ջրի հարցերը խնդրում եմ, կարևորը։ Այս հողը կառուցվել է։ Հենց առաջինը։ Որտե՞ղ բոլորս այդ խնդիրը։ Ես եմ ստացել։ Այսինքն դա դիմաց հումիկ եմ տալիս։ Եթե դիմացի կարևան այդ Համասի մեծերը ինչ խնդիր ունի։ Այդ ջրի, անտեղ ջրի հարցացնեն, ո՞տեն դիվորտո։ Ես չեմ ունենա։ Երկու տարի է ես ստեղ ապրում եմ, տարի ես ապրում եմ։ Մի շաբաթ էլ չեմ ելել։ Մեծ ծորակից մի կապ ջուրի եկել։ Ես պատավորվում եմ, իմ մի տարի ինչքանը չեմ ուծել լրիվ մոծել։ Օրինական շարեր։ Բոլորս մեզ ավելի մեծ շորեն։ Նախկինում եղել է, նախկինում եղել է ասում են։ Արդերը եղել է նախկինում։ Զորաս մեկ տարոնի վաղտով եղել է, մեր վաղտով չի եղել։ Ես կարամ, ես կարամ վստահ ասեմ, որ այդպես չի։ Տարոնի վաղտով է չի եղել, հետո նոր են։ Էն ասում է եղել են մարդը։ Հետո են դրա ճիշտ ասում։ Բայց եղել է, ասեմ ոնց է եղել։ Երկի Չարբախում Շապատը 1-3-4 հատ աղբաման վառվում է։ Ճիշտ է։ Բնակ ճիշտ է։ Բնակիչների հետ եկան միրոպելի։ Դուք դեպի հավասենք, հա։ Բնակիչների հետ կանք հավաքվեցին, որ փողոցներ չեն նշում, պայմանավորվեցին, մեկ ասում էր իմ տանդեմից, կարոսանի տեկը չէր տանում, ահա։ Ճիշտ է։ Ասում էր վեկալեք տարեք այս աղբամանները։ Մենք դա ճիշտ էր անում մարդը։ Հիմա բերի։ Հիմա եթե օրինակ եմ ասում։ Պետական փողոցա եւ ոչ մի իրավունք չունի այս աղբաման չէ, մեզ մոտող մեկ։ Բայց բավոր աղբը չեն անում ինչ անի մարդը։ Հրամանած մեծ գարշա օծությանը կարոտեն։ Որ նորմալ աման։ Արգելի, հիմա ես ասեմ դեթե։ Խնդրում եմ մեզ։ Հիմա ասեմ մեր փոսալության։ Հա, այդ եկեք աղբի համար է չփոսել։ Ջրի հարցը ծեն ջրից։ Ջրի։ Խնդրում եմ մեր ջրի հարցը։ Ջա, ժողովուրդ, ջրից եք բաց։ Հա, ջրից։ Ասեք գա, նա այն է, տարածքը հասկան, որ հաստատ ծանում է։ Մոտակա տեղը դրա գծեր կա։ Լավ,
միրոպե, միրոպե, միրոպե թողեք էլի։ Ժողովուր ջան, խնդիրը գրի, ես վաղը։ Համարեք մենք մասնակցենք, հիմա եկեք ուզում եք ուզենք հասկանանք որտեղ խնդիր, չէ՞։ Հիմա ձեզ ինչ են ասել ջրի համար։ Ջրի համար վաղը գարնա, վիոլա ջրի մասնակցի ուսումնասիրի։